Աղուհացով անուշ տրամադրությամբ բարի երեկո Armenia TV-ի շատ սիրելի հեռուստադիտողներ, ուրախ ենք ձեզ ողջունել եւ նորից ձեզ մոտ հարցի առաջանում, թե ես ում եմ այսօր աղուհացով դիմավորելու։ Առհասարակ բնությունից ծնված երաժշտությունը ամենագեղեցիկն է, մանավանդ երբ նա ոգեշնչվում է բնությունից։ Այսօր ես աղուհացով կդիմավորեմ Լյոկային եւ նրա ընկերոջը Սպարտակ Օսիպյանին, բարով եք եկել։ Ես ձեզ սրտանց աղուհացով կդիմավորեմ։ Ինչպես եք, ձեզ աղուհացով դիմավորել էին, թե սա առաջին փորձն է։ Իմ առաջինն էր։ Ձեզ Սպարտակ։ Առաջին։ Կհիշեք միշտ, որ ես եմ դիմավորել։ Այո։ Շնորհակալություն։ Հրաշալի է։ Լյոկա, բարով ես եկել։ Մի հատ շատ լավ տեսահոլովակ ունես, որ այնտեղ լեռներով գնում ես, չէ՞։ Այո։ Ձորերով ճանապարհը գնում ես, ու այդ ճանապարհով այսօր եկել հասել ես աղուհաց։ Բարով ես եկել։ Ինչ ենք ուտելու, ինչ ենք պատրաստելու այսօր։ Այսօր որոշեցինք ընկերոջս հետ որոշեցինք, որ պատրաստենք Արցախյան խոհանոցից փիփերտ։ Փիփերտ։ Այո։ Փիփերտ եւ խաշիլ։ Խաշիլ ենք նաեւ պատրաստելու։ Շատ լավ, ներկայացեք ձեր ընկերոջը Սպարտակ Օսիպյանին։ Սպարտակ Օսիպյան իմ մանկության ընկերը է, Մարտակերտից, ոնց որ միասին ենք մեծացել այդ ամբողջ ճանապարհը, ոնց որ մանկությանս ընկերն է։ Հրաշալի է, քանի տարի է որ ընկերություն եք անում։ Երևի 25-ից ավել։ 25 եւ ավել տարիներ ընկերություն եք անում։ Ձեզ ինչ է պետք գործը սկսել համար, դանակ, տախտակ։ Դանակ, տախտակ, փոխինձ։ Փոխինձ։ Ձեդ, ձեդ, փիփերտ, փիփերտ, փիփերտը դրված է, սա ձեդը հետ փորձենք տալ։ Ծրագրի գործընկերն է Լեհական Հանսա ապրանքանիշը, որը Հայաստանում ներկայացված է Վեգա խանութների ցանցում։ Մեր տաղավարի այս յուրօրինակ կահույքը ևս Վեգայից է։ Այն հատուկ հարմարեցված է մեր տաղավարին։ Եթե դուք էլ ցանկանում եք գնել ձեր նախընտրած ոճի, ձևի եւ գույնի կահույքը, ձեզ հարկավոր է այցելել Վեգա։ Լոկա, ձեր անուն ազգանունը, դուք այդպես ներկայանում եք, մարդիկ ձեր տեսալովակներով արցախցի այդպես ձեզ գիտեն։ Իսկ անուն ազգանունը? Վալերի Ղազարյան։ Ինչու Լոկա? Նայեք, Արցախում շատ այնց մեծ սովորություն կա անունները փոխելու։ Օրինակ ֆանտաստիկ դեղով ձևով Դավիթը կարա դառնա Դավիձիկ։ Դավիձիկ։ Հա, Արտուրը կարա դառնա Արտուրիկ, այսինքն կարա դա Յուկա։ Յուրի Յուկա, հետաքրքիր ոնց որ ձև կա ու այդ ձևով իմ անունը, քանի որ Վալերիա, բոլորը ինձ ասում էին Վալոկա։ Վալոկա, հա։ Հա, հետո այդ Վան դուրս եկավ, մնաց Լոկա, ու տենց սկսեցին բոլորը Լոկա ասել, բախտս բերեց, որովհետև մեր կողքի հարևանի անունը Ֆերդինանդ էր։ Ասում եմ mix էին անել, բրի ուրիշ բան էր դա։ Դա հորինում են մարդիկ, արցախցիները, թե դա հորինում եք դուք եւ ձեր միջավայրը։ Իրական դա ըստ ոնց որ ջուր։ Ջուր։ Դուք ընթացքում ասեք։ Հա, հա, ես խոհարարն եք, որ ձեր գործը չկանգնի։ Ես ես ընթացքում համել փիփերտը մշակեմ, իդե փիփերտը մշակելու համար մի հատ այնպես բան։ Ահա տնարար տղաներ եմ, ասել։ Իհարկե, սա Արցախյան ու բանից է, խոհանոցից է, ու պարտադիր պետքա այն փիփերտի մեջտեղի այս փափուկ մասերը վերցնել, որ ինքը շատ կոշտ չլինի։ Չլինի։ Հասկանում եմ, մենք լավ ընտրություն ենք արել։ Ու երկու տարբերակ կա փիփերտ սարքելու։ Առաջի տարբերակը կա, որ ջուրը միանգամից տակացնում են եւ ամբողջը լցնում են մեջը։ Այդ դեպքում փիփերտի գույնը մի քիչ մքանում է։ Իսկ երբ որ միանգամից փիփերտը լցնում են եւ սառը ջուր են լցնում, փիփերտը մնում է կանաչ։ Լոկա, դուք աղուհացը հաղորդավարի հաջորդ տեխնատուն եք լինելու։ Ես մեծ սիրով, բայց ըստ ժամանակի։ Ինչպեսի գտալ, սիրով տալ։ Իդեպ զգացեք ձեզ ձեր խոհանոցում, այստեղ գտալների հատվածն է։ Ձեզ դուր է գալիս մեր խոհանոցը։ Իրականում հա։ Մի քիչ մի երկու բան ես կփոխեի, օրինակ։ Ինչ կանեի։ Մի քիչ ավելի հարմարությունները շատ։ Դե շատ, մենք ուրախ կլինենք, բայց ամեն դեպքում, եթե ուզենաք ձեր խոհանոցը փոփոխել, նաև եթե մենք մեր խոհանոցը որ ուզենանք փոխել, պիտի գնանք Վեգա խանութների ցանց, որտեղ այնտեղ մեր ընտրությունը իսկապես շատ է։ Լոկա, մի փոքր պատմի, փոքր ժամանակ ինչ ես երազել դառնալ։ Եթե անկեղծ ասեմ, փոքր ժամանակ երազում էի գյուղապետ դառնալ։ Օխ։ Շատ բաթ ու առաջի անգամ եմ սրա մասին խոսում ամենայն անկեղծությամբ։ Բայց այդտեղ մի տեսակ հերոսության բան կա, դու փոքր ժամանակ չեմ կարծում, որ ուզում էիր գյուղապետ դառնալ, որ ուզում էիր երևի մարդկանց օգնել, թե պաշտոններ քեզ գրավել։ Չէ, ես մտածում էի, որ եթե գյուղապետ լինեմ, իզ մեր տունը կլինի սեփական։ Անկեղծ եմ։ Գյուղապետարանը։ Չէ, որովհետև մեր գյուղապետները միշտ այնտենց մեզ տներ ունեին։ Հասկացա։ Այնտենց այդ կներեք մտածելուցով։ Սա պիտի դնենք արդեն։ Սա խնդրեմ, համեցեք այստեղ, ես հիմա գազոջախը միացնեմ։
ինչ ազնիվ բան կա քո պատմության մեջ, իրականում մեծ տուն ունենալու երազանքով է ուզել գյուղապետ դառնալ, որովհետև մի գյուղապետեր ունեցել են մեծ տուն, ճիշտ է։ Ու քանի որ իմ մոտ ոնց որ տրավմա կա, այդ տուն չունենալու տրավմա կա, ես միշտ այնպես գտան եմ, որ այնպես կատակի տալով ասում եմ, ես տերող կրատնի բեժենց եմ, այնպես մեդալներով։ Լոկա հիմա էլ ես մնում վարձով։ Իհարկե։ Իհարկե դա արդեն այսպես սովորական դառան, հա, որովհետև այնպես դե էտա, այսինքն իմ համար ոնց որ Ես շատ տխուր թեմայից չեմ ուզում դեռ շատ խոսանք, ես ասեմ ու ասեմ։ Բայց սա դոկումենտալիստիկա է։ Հիմա այս օրը թող թվականը հիշենք մենք օրը, այս պայդրությամբ դու տուն չունես։ Հիմա հարցազրույց տուր էկրաններին այն պայն, երբ որ տուն ես ունենալու, ես վստահ եմ դու ունենալու ես, թեև մի վայրկյան չեմ կասկածում։ Իհարկե։ Այ հիմա ես ասեմ ավելին, ես Սակյանքի փուլը հետաքրքիր։ Հա։ Ասեմ ավելին, ես արդեն ունեմ իմ 4-րդ տան, այսպես ասած, հողատարածքը, որտեղ արդեն ուզում եմ սկսեմ սարքել 4-րդ տունը։ Ու տենց կարող է ինքը տենց մի քիչ բան թվա, որ 4-րդ տուն դեռ լավ է ինչքան, բայց դե իմ մոտ ոնց որ բանա, որ ես պետքա ունենամ ու հայրս մի հատ շատ լավ խոսք ուներ, ասում էր՝ «Պապ, դե այսքան տուն ենք սարքել, այսքան ամեն ինչ ենք արել», ասում արա հայ տղա, մենք պետքա տուն լինի, որ վաղը մյուս օր մեռնենք, վերցնելու տեղ ունենանք, ինչ որ տեղից վերցնենք։ Ես տենց իրան բանով եմ նայում, որովհետև ճիշտ է ասում դե հիմա, ինչ որ տեղից պետքանի չասեն էս անտերները ով են։ Երբևէ ես չեմ կասկածում, որ այդպիսի բան կլինի։ Սպարտակ, ինչպիսին էր լոկան փոքր ժամանակ, չէ՞ որ նրա հետ դուք մեծ ուղի եք անցել, վստահ եմ դու նրան հետաքրքիր կնկարագրես։ Դե այդ դժվարությունները իր հետ։ Ո՞նց էիք հաղթահարում դժվարությունները։ Ա, չեմ կարող ասել։ Խաղեր էիք խաղում։ Հա, խաղեր իր տեղը, բայց դե ահավոր էր էլի, որ տարիներ կար մի քիչ պատմելու չի, դե խաղալու տեղ չլնելու, այդ ես իմ այդ դպրոցական, այսինչ չունենալու, այնինչ չունենալու։ Դե բայց արխային կարիս ասես, վեր բայց խաղանել է զենքերն ալա, լի՞։ Ահա, դե մեկ բաներով, տախտակներով, բանով ես իմ պիստոլետ, ավտոմատ, դես բաները։ Ու իրական ձեր պարագայում երևի թե որ արդեն մի քիչ մեծացել էինք, արդեն մենք աշխատում էինք երկաթից հենց այդ ստվոլները վերցնեինք ու սամաձելկա արդեն պատրոն էինք գողանում բերում, հա, ինքնաշեն։ Շուտ ի՞նչ է լինում, երբ մարդ շուտ է մեծանում։ Շատ վատ բան։ Ձեր պարագայում ես ոնց նկատում եմ, դուք ցավոք հանգամանքների բերումով, չքննարկելով ի՞նչ հանգամանքների, շուտ եք մեծացել, ի՞նչ է լինում այդ պարագայում։ Դե հաստանում ես մենակ մանկություն հիշես։ Այդ ընթացքում ես իմ Դուք լոկա, շատ աղջիկներ են հիմա քեզ նայում, Սպարտակ, ձեզ էլ եմ հարցնելու, դուք դեռ կպատրաստվեք դիվանագիտական պատասխան, ձեր սիրտը ազատ է թե ոչ, լոկա։ Ոչ։ Ազատ չի։ Ոչ, ես իմ սիրտը զբաղեցրել եմ։ Ահա։ Ես քանի որ ինձ շատ եմ սիրի։ Հասկացանք, այսինքն ազատ է ձեր սիրտը։ Դուք այլևս շոու բիզնեսի մարդ եք, տեսալովակներ եք նկարում, երկրպագուներ եք։ Հենց դրա համար եմ ասում ոչ, էլի, որ դենց չեմ ուզում դենց շատ բան լինի, դրա համար ոչ, ազատ չի։ Ես ունեմ ընկերուհի։ Ահա։ Ում հետ սա առաջի անգամ եմ ասում եւ ինձ լսողը եւ իմ երկրպագուները սրա մասին գիտեն առաջի անգամ։ Այո, սիրելիներս։ Ես եկավ այդ բանը։ Բայց ես վստահ եմ, նրանք է սիրում են քո երկարվեստի համար, դա որևէ ձեւ ինչպես եք հանդիպել ձեր կոակցին։ Իդեպ մեզ դիտում են ընտանիքներով եւ սա պատմությունը այսպես պատմելու լավագույն հարթակը։ Ինչքան էլ բան չհնչի, ես սովորություն ունեմ, հա, օքեյ։ Ինչքան էլ որ ասածս կարող է մի քիչ բան հնչի, բայց մենք ճանաչացել ենք պատերազմի ընթացքում։ Պատերազմի ժամանակ։ Այո։ Համեղ կերակուրներ պատրաստելու համեղ գաղտնիկներից մեկը համեղ բաղադրիչներն են։ Պատրաստման ընթացքը կրկնակի հաճելի է դառնում, երբ օգտագործվող մթերքը մաքուր է եւ հատընտիր, իսկ տեսականին բազմազան։ Մառանիկը հավատարիմ է այս սկզբունքներին եւ արդեն 20 տարի առաջատար է հայկական շուկայում։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մառանիկ։ Լոկա, պատերազմի ժամանակ եք ճանոթացել, ո՞նց եղավ, պատմեք մի փոքր պատմությունը, վստահ եմ հետաքրքրի։ Մենք իրականում բաներ, ես առանձին լսել էի իր մասին, իսկ ինքը առանձին լսել էր իմ մասին, բայց իրար չենք տեսել։ Այդ լավատեսականությունով գինի եմ բացելու, որ դու պատմես, հետո չենք տեսել իրար, հետո… Նու, ոչ թե չենք տեսել, բայց այնց իրար հերվից ոնց որ որպես թեկնածու դանակ, եթե կարելի է… Խնդրեմ, առաջին դարակից, այո։ Այսինքն ինքը ոչ թե իրար
ոնց են ասում, մեր լեզվով ասում են բան, չէ՞, որ խավորա կանգնում ինչ որ մեկին։ Հա, այտենց թեմա չէ։ Պրոստը ընկերների ոնց որ այնց հաստացվել, որ ընդհանուր ընկերները եկել էին մեր գյուղ, Արեգ Բալայան եկել էր մեր գյուղ, այդ վերջին օրերին։ Ձեր ողջույններ, մեր լուսանկարիչ Արեգ Բալայանին, այո։ Եկել էին մեր գյուղ, ոնց որ այտենց այդ պատմությունները, ոնց որ իրանք ընկերներով որ հավաքվում էին, խոսում էին։ Տարբեր տեղերից լսել էի ես իրա մասին, ինքը ինձ մասին, ոնց որ այտենց ու պատերազմից հետո։ Իսկ դուք ինչ եք լսել նրա մասին։ Դե որ ամբողջ պատերազմի ընթացքում Արցախում էր, տարբեր ճակատներ էր գնացել, այսինքն ինքը զբաղվում էր դրսի լրագրողների հետ, որ այդ ամեն ինչը լուսաբանեն, ու այտենց այդ լրագրողներին տանում էր Արցախ, ցույց էր տալիս, ոչ մի դավ։ Եվ դուք նրան հանդիպեցիք։ Այո, բայց առաջինը հանդիպեցի Երևանում։ Ու ոնց որ այտենց հերակա էր դեռ այդ ամեն ինչը։ Լոկա, առաջին հայացքից եք սիրահարվել։ Հիմա նա ձեզ էկրաններից դիտում է, անկեղծ եղեք։ Ինձ թվում է դիտում, հա։ Ինչ գիտեմ, եթե դեռ չէր չի հոգնել, եթե անկեղծ ասեմ։ Եվ առաջին հայացքից է սիրահարվել։ Ինքը չգիտեմ, ինքը երևի, հա, որովհետև այդ իրա այդ ֆրազայից ես սկսեցի ոնց որ բան անել։ Ինչ ասես։ Հենց իրար հետ նստած ոնց որ հերրու էր, ինքը սեղանին են ամենածերում էր նստած։ Հենց տենց որ սկսեցի խոսել, ասես, «Վայ, այս տղեն ինչ լավ ձեն ունի»։ Որ այդ մեսիջը էր, լինի, որ հենց լսի, ոնց բան էր։ Ու տենց սկսեցինք եւ տենց։ Դե այս լավատեսական նոտայով Սպարտակ ջան, ձեզ իհարկե աշխատացնելու փոխարեն նաեւ բայելեք ձեր այս ընթացքը աղոհացի տաղավարում, անչափ շնորհակալություն, որ հյուրընկալել եք։ Մեզ պատմեք նաեւ ոնց որոշեցիր մասնագիտությամբ։ Մասնագիտությամբ համակարգչային գործգործավար եւ ոնց հայերեն չեմ կարող ասեմ բանը ոնց է։ Գործավար, սիստեմնի ադմինիստրատոր, համակարգային ադմինիստրատոր, ցանցային, ցանցային, այո, ցանցային ադմինիստրատոր, մասնագիտությամբ ավարտել եմ եւ աշխատել եմ ընդամենը 4 տարի իմ մասնագիտությամբ։ Բայց դուք երջանիկ եք, որ ցանցային ադմինիստրատոր եք աշխատում, թե այս ժամանակ երբ որ երկեր եք ձայնագրում եւ չէ, ինչքանով էլ որ բան չհնչի, բայց ես այդ գործս ահավոր շատ էի սիրում, ահավոր շատ ու այդ ընթացքում ես այնքան ցենս շատ էին նվիրված գործին, որ ես ուրիշ բանի մասին չէի մտածում, հա, ցենս շատ հաճույքով եմ։ Սպարտակը քեզ համար ինչպիսի ընկեր է։ Այ հիմա որ միացնենք նորաց։ Սա էլ միացնենք։ Դե դու մտածիր այդ ընթացքում, խնդրում եմ, հիմա ինչպես տեսնում ենք, թե ութի կունքի պես ձախ կողմից կանգնած է քեզ մոտ Արցախյան բարբարով, ասա ինչպիսին է Սպարտակը ու ինչ ընկեր է քեզ համար։ Սրտը հերրեջ։ Սրտը հերրեջ։ Էդ դես որնա։ Սրտա Ռուց մարդ, ով որ ապրումակցումա։ Ապրումակցումա։ Իդեպ այս բառը իմ հայերենի ամենասիրած բառերից մեկն է, ապրումակցել։ Ապրումակցել, այո, որևէ այդ նույն ձևի բարբարով այդ սրտը հերրեջ, որ սիրտը ցավում է իր համար։ Այդ տիպի ինքը ընկերա ու ես Սպարտակից մի հատ շատ հետաքրքիր պատմություն եմ ուզում պատմեմ։ Սպարտակ, դուք մեզ լսում եք։ Լավ, այդ բանը լուզեմ նոր։ Մի հատ աման, որ թանը արդեն պատրաստ ենք։ Հա, աման։ Ու աման նկատի ունեմ, հա։ Այսինքն գրաֆինը, այս մի ջուրը կարող ենք դատարկել։ Հա։ Մեզ էլի ջուրա պետք լինելու, դրանից հետո ջրի հետ։ Հա, մենք արդեն ունենք։ Այո։ Մի օր բան, երբ որ ես իմ հիվանդությունների հարցով, եթե հիվանդանոցում պարկացեմ, եթե չեմ սխալվում, 2004 կամ 5 թիվներ, ես հիվանդանոցում պարկացեմ ու ամբողջ հիվանդանոցում ես միանգամից սա սկսում են խառնվել իրար ու բոլորը գոռում են, որ օծ կծածին բերում են, օծ կծածին բերում, օծը կծածին բերում են, ես չգիտեմ ես ինչի մասին է խոսքը, ու ես մտածում եմ, ասում եմ, որ լավ, Սպարտակը, Սպարտակը փոքր ժամանակվանից օծ ահավոր շատ է սիրում։ Ինչքան օծ էր տեսնում, սաղին բռնում էր, լուրջ եմ ասում։ Սպարտակ, դու իալսի, հիվանդություն։ Ու ցենց դե ես մի կերպ եմ քայլում, ցենց տեղից վեր եմ կենում, դուրս եմ գալիս Միջանցք, ու տեսնում եմ Սպարտակի պապային, ասում եմ, «Էս ի՞նչ է, ի՞նչ է եղել, բան, ո՞նց»։ Ասեց Սպարտակին օծը կծել, հա, ցենց միանգամից սաղ գնում եմ ու տելում եմ Սպարտակին առանց շափազանցնելու այսքան գլխով, որտեղ օծը կծել իր աչքից։ Սպարտակ, դասալիք Լենեքս Լուիսը Մայք Թայսոնի հետ բոյից հետո։ Էն մեծ աշկենաշ։ Սպարտակ այնքան է ոց բռնել, ոցը մի օր կծել, ինչպես եղավ։ Մի օր չի կծել, շատ է կծել, բայց դա էն որ Մահամերձեի համարյա։ Ինձ մի հատ ես արդեն սկսել եմ տեղերը ֆիքսել այդ։ Այո, դուք զգացեք ձեզ ձեր փոխանցում։ Խաշիլը մենք վերջացրեցինք։ Խաշիլը այս մասը արդեն այս փուլը բացել է, հա։ Արի հերոստատիտողներին խնդրեմ, վեր ցույց տանք։ Այսպես փոսոր պլանով վերևից նրանք մի փոքր էլ մոտեցրու այստեղ։ Ինքը արդեն թանձր մասա է, հա։ Ահա։ Հա։
պտտելով արդեն նայք ինչ լավ մասը ստացվել։ Սրանց հետո մենք ստանում ենք սոխարածը, ահա, ուտելու հետ։ Հետո դի ավելացնենք քաշելի վրա։ Ուտքան ենք պատրաստելու։ Ինքը 3 հարկանի ուտելիքա։ Ձև ունի էլի, հա, այսպես ասենք։ Ձև ունի էս ամեն ինչ, 3 հարկանի, հետևեք մեզ, որ դուք ընթացքը իմանաք։ Եթե նույնիսկ այդ իր ձևով չես ուտում, նույնա ոնց որ չուտես այդ։ Մեր գործընկեր BioCat ընկերությունը, որը հիմնադրվել է 2003 թվականին, իսկ սպառողին ներկայանում է բացառապես անարատ կաթնամթերքով։ Ընկերությունը իր արտադրանքում օգտագործում է միայն բնական կաթ, բացառելով 4 կաթի օգտագործումը։ Հատուկ ուշադրության արժանացնելով դիետիկ մթերք սպառողներին, արտադրում է նաև ցածր յուղայնությամբ կաթնամթերք։ 2010 թվականին BioCat ընկերությունը կառուցեց նոր գործարան եւ վերազինեց այն ժամանակակից սարքավորումներով, ինչն էլ ապահովում է որակյալ եւ անթերի ապրանքի արտադրությունը։ Ի դեպ, BioCat rebranding-ի արդյունքում սպառողին ներկայանում է բոլորովին նոր տարաներով, որոնք հանգիստ կարող եք ձեռք բերել Երևանյան սուպերմարկետներում եւ խանութներում։ Հիմա, ես պատրաստում եմ, ես վստահեմ մեր հանդիսատեսների եւ քներես, մեր հեռուստադիտողների 99%-ը չգիտի հիմա ինչ են պատը։ Դու գիտես ինչա պյուտը։ Պյուտը։ Ոչ, ես չգիտեմ ինչա պյուտը, խնդրում եմ ասա։ Պյուտը այդ հարգելի հեռուստադիտողներ, Լյոկան պատրաստում է պյուտ։ Խաշիլը հասկացա։ Դու շատ խնդրել ես։ Պյուտ չէ, էլի։ Պյուտ։ Պյուտ։ Ույով։ Ու։ Պյուտ։ Պյուտ։ Չէ, պյուտ։ Պյուտ։ Բ ու պուտ ապրես ավելի մոտիկա դա։ Ահա, խաշիլը պատրաստել, քանի որ խաշիլը մեր այն ժամանակ մառանիկ չկար եւ նման հովանավորներ չունեինք, ծորենը որ աղում էինք, այդ խոշոր ծորենով, աղացածով սարքում էին խաշիլ, իսկ մնացածը որ մաղում են, այն տակի ոնց որ այդ ալյուրին նման հատվածը մուրաբա, չէ, մուրաբա չէ, կներես, բեկմեզը ոնց հա, բալմեզամիկ Դոշապ։ Դոշապով բացում ենք ու ինքը դառնում է ոնց որ խաշիլից հետո դեսերտ։ Դեսերտ, քաղցր։ Այո, քաղցր շատ շատ հետաքրքիր իրականում բան է դառնում։ Սարցախյան էլի ուտես, հա։ Այո։ Պույտ, մտավորապես հենց այդպես է կոչվում, խաշիլի տակի հենց կարծես որ մի բանը մաղում ենք, այն ինչ որ ավելանում է, այ դրանով արդեն ավելացնում եք դոշապը ու գդառնա արդեն քաղցր մի բան։ Դուք ինչ եք անում այստեղ։ Հիմա արդեն սոխարազն ենք սարքում, էսի պիտի ուտելուց ավելացնենք հենց այդ խաշիլի վրա։ Էսի արդեն այն որ ուզում արդեն վառի, այն որ պիտի արդեն վառի։ Այդ վաղտը արդեն կտեղափոխենք։ Հենց ուզում ա վառի, չենք թողնի վառի։ Դե քան արդեն։ Լոկա, որ ասում եք ձայնը լավ չի, ի՞նչ ապատահել ձեր ձայնին։ Չէ, ձայնն լավ չի, նկատի ունեմ, որ ես երկել որպես ձայնով երկել չեմ կարողանում, էլի, ոնց որ մի քիչ կոմպլեքս ունեմ, ամաչում եմ, իստ ումա ես չեմ կարող։ Այգեք այսօր կոտրենք այդ բարիերը, խնդրում եմ մեր հեռուստադիտողների մոտ, դա դառնա ձեզ համար սովորություն, հետո միշտ ասեք ինչքան լավ էր այդ բարիերը։ Լավա երկում է լոկան, որ գնացի աղոհաց, չէ։ Արժի, հա, արժի երկենք։ Ոնց որ ես էլի։ Լավ թե վատ այդ բարակը։ Մենք դες գդայնացենք լոկա, այնքան որ Մի բան որ այս փայը, որ պատկերացեք ձեր խոհանոցում տանը պատրաստում ենք մի բան։ Այդ ժամանակ կախված օրվանից, ասենք օրա լինում լրիվ ուրիշ երգ եմ երգում, ամենայն անկեղծությամբ եմ ասում, ու օրա լինում կարող է առավոտ հելնեմ ու սկսեմ, չգիտեմ, Արամ Ասատրյան երգել, օրինակ։ Այս տրամադրությունը, այս հիմա ո՞ն է գալիս ձեր տրամադրությանը, լոկա։ Հիմա փոխվեց արդեն, դար եկավ բանը, Կալին խոտը հարալում։ Էլի Արցախյան բանը, այն բանը, ոնց էր։ Գումը շատ եկեն։ Կալին խոտը հարալում, կամ նթեզը քարալում, կալին խոտը հարալում, կամ նթեզը քարալում։ Հետո դե դու նա շուտ չեմ հիշում։ Ինչի՞ ասում, կարմը խոտը։ Կալին խոտը, կալը այդ առանձին այդ հատվածնա, որտեղ որ այն ժամանակներում ամեն մեկը իր խոտի բաներ պահում։ Էդի հարելա ու կամ նթեզը շարելա, այսինքն այդ իր հետո որ Իրան բան են սարքում, այդ խոտերով որ հավաքում են, ձմեռվա պայոկ որ անեն, դա արդեն թազա շարելա, պատրաստելա, դրանից հետո կարա հանգիս թան խմի ու ինչ որ իր հարևանի աղջկան մտիկանի, էլի ինչ որ։ Այո, ցած դիտա յոգա։ Մեր գործընկերներն են Կարազ գինիները, որոնք ամբողջովին փոխեցին արդի հայկական գինեգործության մասին պատկերացումը, սահմանելով որակի եւ վարպետության նոր նշաձող։ Կարազ գինիները շարունակում են նվիրված լինել Հայաստանի գինեգործական հարուստ ժառանգությանը։
Ավելի քան 22 տեսակ գինիների հիմքում ընկած են 28 միջազգային էնդեմիկ խաղողի տեսակները, որոնք աճեցվում են տարածաշրջանի խաղողի ամենամեծ այգիներում՝ Արարատյան դաշտավայրում։ Տոնենք կյանքը կարած գինիների հետ, որոնք միահյուսում են հայկական ժառանգությունը միջազգային փորձի եւ նորարարական մտածողության հետ։ Մենք համ շերտավոր մի բան ենք պատրաստում, համ փիփերթով ճաշ ենք պատրաստում, համ դեսերտ ենք պատրաստում։ Թե ինչ դուրս կգա այս ռալի։ Տուն տանելու տղեկ, տուն տանելու։ Ձեր հարցնացուն գիտակցում են, որ դուք տուն տանելու տղա եք, ըմբռնում է ձեր ամբողջ շնորհքը եւ տաղանդը։ Իսկ ո՞ւմը միակ պատճառը դա է, որ ընտրությունը կատարել եք։ Թե չէ, հա, արտիստի հետ մի քիչ դժվար է իրականում, ես դա շատ լավ հասկանում եմ ու 1-1 իմ մոտ էլ է լինում, որ ես զարմանում եմ, ասում լավ, իմ հետ ոնց կարելի է շփվել։ Այսինքն դուք ձեզ համարում եք բարդ մարդ։ Իրականում հա, նաև բարդ այն առումով, որ ես, չգիտեմ, իրավիճակները մի քիչ շատ ավելի ուրիշ ձև եմ նայում, քան մնացածը։ Ավելի խորը, ավելի ծանր եք տանում։ Իրականում չի հատ քենել։ Ծանր տանելու էլ արդեն ինչ պիտի լինի, որ ծանր տանես, էլ այդ ամեն ինչից հետո, ամեն ինչին տես նայում եմ, տենց թեթև, հա, եղավ, անցավ, գնաց հաջորդը։ Ինչ է կարծում, ո՞րն է պատճառը, որ դուք խոստովանում եք, որ ունեք բարդ բնավորություն, բայց ձեր հարցնացուն ձեզ ներում է։ Ինձ թվում է ինքն էլ ունի դրանից։ Ոչ միայն ոչ թե դիվանագիտական պատասխաններ ես տալիս, այլ ուղիղ։ Հա, դե ես տենց մարդ եմ, ես ուղիղ մարդ եմ, ես չեմ սիրում տենց հետ ոնց որ յենթա տեքստով ինչ-որ բան, իմ մոտ սաղ պարզա ու ուղիղ, պարզ, ինչ կան կեսենք։ Լոկա, երբ է մարդ հասկանում, որ պատրաստ է ամուսնության։ Երբ որ հասկանում է, որ պատրաստ է ամուսնանալուց հետո, ամուսնանալուց հետո հասկանում է, որ ինքը պատրաստ չէ։ Իդեպ այս հարցին մեր հյուրերը շատ տարբեր են պատասխանում, մեկը փիլիսոփայորեն, մեկը ամուսնությունից հետո։ Սպարտակ, ձեր կարգավիճակը, հիշում եք, ես ձեզ պիտի հարցեմ։ Իմ սիրտը զբաղեցրել են 3 հոգի, գինես եւ 2 աղջիկներս։ Ձեր ողջույններ ձեր գեղեցիկ ընտանիքին։ Շնորհակալություն։ Քանի տարեկանում եք ամուսնացել, Սպարտակ։ Ուշ եմ ամուսնացել, ճիշտ ասած, ես միշտ երազում էի, որ 19 տարեկանում ամուսնանամ։ Քանի? 19։ 19 տարեկան։ Որ վաղ է, ես մտածում էի, որ պիտի 19 տարեկանում ամուսնանամ, որ ամեն ինչ, որ 60 տարեկան լինեմ, իսկ թոր լինի։ 80 տարեկան լինեմ, իսկ ծոր լինի, որ 20-20 բաժան էլ է, էլի։ Բայց ինչու ես տենց երազանք ունեցել։ Չգիտեմ, փոքր վաղ տենց էր։ Այն հուշատետերում էլ միշտ որ գրում էինք, երբ է ուզում ամուսնանալ, վերջի զանգի, վերջի զանգի են բաների վրա, շորերի վրա, որ գրում էին։ Բայց դե եկանք 28-ում, էլի, 28-ում։ Հա, 28-29-ը։ Շատ լավ, ինչպես հասկացար, որ արդեն պետք է։ Դա էլի ապրոստի ու ընդե լինելու այդ ամեն ինչը, հա, ուներ, բայց լավ է, որովհետև գտել եմ։ ABC մակրող միջոցների լայն տեսականին նորույթ է հայկական շուկայում եւ արդեն իր կայուն տեղն ունի։ Սա գնի եւ որակի կատարյալ համադրություն է։ Ու հենց դա է պատճառը, որ ABC մակրող միջոցները ուղակի անփոխարինելի են կենցաղում։ Տեսականին բազմազան է՝ շամպուն, լվացքի փոշի, հատակը մակրելու հեղուկ, հեղուկ օճար եւ իհարկե խոհանոցային երուզերից հետո ձեզ հարկավոր է մեկ կաթիլ ABC եւ ամեն ինչ կընկնի իր տեղը։ Լոկա, ինչն է կարևոր այս կյանքում։ Դերևս դուք շատ փորձությունների միջով եք անցել, ինչ որ շատ քաղաքակիրթ երկրներ չեն անցնում։ Երկրներ, որոնք ունեն մեծ կենսամակարդակ, բայց դրանք չունեն ձեր կենսափորձը այդ իմաստով։ Դուք այսքան փորձություններից հետո ինչն է կարևորում, այնու որ գլոբալ հարց, ինչն է կարևոր այս կյանքում։ Արցախ, պատերազմ, պանդխտություն։ Այս կյանքում իմ կարծիքով, անկախ այդ ամեն ինչից, իմ կարծիքով աշխարհի երեսին կա 3 կարևոր բան։ Ահա։ Դա սերն է, սեր, հարգանքը եւ փող ըմբռնումը։ Եվ սերը պակասումը այսպիսի արհավիրքներ են տեղի ունենում, ինչպես։ Միանշանակ, ամեն ինչի հիմքում կա սեր։ Ընտանիքի հիմքում, ճաշ պատրաստելու հիմքում, գործ անել, ամեն ինչի հիմքում կա սեր։ Կա ձեր ընտանեկան մի մոդել, որը ձեզ համար շատ հարազատ է ու դուք ապրել եք այդտեղ, այնպես ինչպես ձեր ընտանիքում հիմա հիշում եք։ Ինչպես է եղել ձեր ընտանիքում։ Մեր ընտանիքում մի հատ ոսկե կանոն կար, որը մենք միշտ պահել էինք ամբողջ պատմության ընթացքում, միջև էս վերջի դեպքերը,
Մենք ունենք ոսկեկանոն, որ ամսվա ընթացքում ամենաքիչը 2 անգամ ամբողջ գերդաստանով պետք է հավաքվենք։ Աստված իմ, ինչ լավ ավանդույթ։ Կապ չունի ով որտեղ է։ Ով ինչքան հիվանդ է, ինչքան զբաղված։ Կապ չունի ով որտեղ է, նույնիսկ մի անգամ մեծ եղբայրս ինքը հայրենասիրական երգիչ է, մի անգամ մասնակցել եմ Արարատում։ Այո։ Վաստակավոր արտիստ, հայրենասիրական երգիչ ու մի անգամ ինքը արտերկրում համերգի էր ու համընկել էր այդ օրվա հետ, որ այդ օրը պետք է հավաքվենք ու ինքը հատուկ համերգից հետո շուտ տոմս առել ու թռել, որ մասնակցի, որովհետև իրավունք չուներ չմասնակցի։ Իսկ քանի որ մեր գերդաստանը մեծ էր, շատ մեծ էր, մենակ 5 երեխա ենք, մենակ 5 երեխա ենք, ունեմ ինձ պապայիս կողմով եւ մամայիս կողմով լիքը բարեկամներ։ Մեծ քեֆ ալի։ Դրա մասին ուզում էի հատուկ ասեի նոր սասես ու գալիս։ Ու երբ որ հավաքվում էինք ընդհանուր գերդաստանով, ամենակիչը 45 մարդ էր հավաքվում։ Եթե ընկերներին չենք հաշվում, հենց ընկերներին էլ որ հաշվում ենք, մի հատ ամբողջ Սպարտակ մի հատ ասա ինչ է կատարվում դրանց։ Դուք նորը ինչ պիտի ասեք, ուզում եք բացեք գախնիկը, որ արդեն փիփերտի։ Ուղղակի փիփերտի վրա մզելու համար, հա, մզել ճիշտ եմ ասում։ Այո։ Ու միչև անելը, սա մի քիչ հաստ կեղով կեղով նուրա դրա համար։ Միչև վրեն մզելը, դա ըստ մարդկա, որ կարա սխտորը ավելացնի, մարդկա կարա կանաչի ավելացնի, մարդկա կարա բան տեղեր կար, որ դդում են, դդում են, տեղ կա կարտոշկա են գցում, բայց մեր ոնց որ ավանդականը միայն փիփերտն է, եւ վերջում փիփերտի վրա կամ քացախ են լցնում, ըստ դե արցախյան նուրն էլ որ ճզմեց վրեն, իսկ մա դա ոնց որ քացախից ավելի լավ էֆեկտ է տալ, ու միջև ճզմել է, ոնց որ sense կողքերից ջուր էս հանում, որ ինքը իր մեջ սաղ ջրեր է սա, ոնց որ հաշվիտ էս մեջը այն ձեներն էլ չստերտը։ Հա։ Դրանք կլսի արդեն այդ հատվածը։ Դու ծակում ես արդեն ինքը։ Ոնց որ սա անում ես, հետո նորս մի քանի ծակ ես անում, որեն արդեն միանգամից այդ մզած ջուրն է իջնում, էլի ոնց որ այդ Լոկա, որն է քո հայրական հորդորը, որը քեզ համար շատ կարևոր է ու ամբողջ կյանքում հիշում ես ու կփոխանցես քո զավակներին ու կխնդրես, որ քո զավակները փոխանցեն մյուս սերունդներին։ Լաց մինել ու մարդ մնա։ Լաց մի եղիր եւ մարդ մնա։ Այո։ Ինչպես լաց չլիներ, երբ որ շատ ցավոտ է ինչ-որ մի բան։ Նայեք, իմ կարծիքով եւ իմ խորին համոզմամբ լաց լինելը հարցի լուծում չէ, լաց լինելը էմոցիայի արտահայտում է։ Իսկ եթե դու ավելի շատ հակված ես հարց լուծելուն, ապա այդ դեպքում լաց լինելը այդքան էլ էֆեկտիվ չի։ Առավել եւս երբ որ ճունես այդ ժամանակը, որ կարաս մի հատ լացես, մի հատ մտածես, այսքան դժվարություններ տեսնելով, որտեղից ձեզ այսքան ուժ, որ կարողանում եք այդ խորությունները մեզ տալ։ Իմ կարծիքով երբ որ գալիս է մի ժամանակ կյանքում, որտեղ որ սկսում ես արդեն մտածել, ոչ թե սկսում ես մտածել, այլ չես հասցնում մտածել, որովհետև մի այնպիսի տեղում ես, որ կամ կաս, կամ չկաս, ժամանակ չկա մտածելու, եթե ուզում ես ապրես, պետք է կամ վազես, կամ փախնես, կամ չգիտեմ, մտածես այդ պահին կատարվող իրավիճակների մասին։ Ժամանակ չունես տխրելու։ Այդա ժամանակ չունես ոչ տխրելու, ոչ մտածելու, ոչ լացելու։ Պետք է ապրես։ Всё, դրա համար ես միշտ ասում եմ, որ ես ահա որ շատ եմ սիրում կյանքը եւ պետք է ապրել։ Շատ սիրելի հեռուստադիտողներ, ես այսօր աղուհաց եմ կիսում Սպարտակ Օսիպյանի եւ Լոկայի հետ։ Անչափ հաճելի է ձեզ հետ աղուհաց կիսելը եւ ձեզ հետ զրուցելը։ Նմանապես շատ հաճելի է ձեր միջավայրում գտնվելը։ Ամենայն անկեղծությամբ եմ ասում, ես ահա որ շատ եմ սիրում Armenia TV-ին եւ Armenia TV-ի անձնակազմը։ Մենք էլ ձեզ ենք շատ սիրում։ Մեր փիփերտով ճաշը պատրաստ է, մեր խաշիլը պատրաստ է, մեր դեսերտը պատրաստ է, մեր թանը պատրաստ է, թե ինչ պիտի անենք։ Խնդրեմ, ինչից ենք սկսում, դուք որոշեք։ Բերենք ապուրը։ Բերենք ապուրը, հեռուստադիտողներն է խոշոր պլանով կտեսնեն ինչքան հավես է ստացվել։ Վայ ճուտողին, վայ այս բույրը։ Սա անարատ ապուրը, որը երբևէ հնարավոր չէ հանդիպել որևէ տեղում։ Միակ ամսոսանքը որ կա, դա այն է, որ մեր Լոկա ջան, դուք հաճույք եք զգում այս հոտը։ Հոտը ամենայն անկեղծությամբ եմ ասում, սա այն ամենա հրաշալի ինչ եք անում հիմա, մեկնաբան եք, խաշիլին էլ ավելացնում եք։ Ուրեմն խաշիլը ուտում են սենց, կարևոր է։ Գործողություններ են զուգահեռ։ Խաշիլը հենց այս մեջտեղում սոխարածը ու ձեթ շատ, դա կարևոր է, որովհետև պիտի քո արդեն ճաշակով հետը խաղես ու տես, հա։ Ինչ օգտակար է խաշիլ սոխարացի այդ հյութը, որը էսի ուտելուց օգտակարությունը իրան-իրան ազգացվում։ Եվ խնդրեմ այս ապուրը տեղափոխենք այստեղից, այո, այն ես կարաս արդեն դնեմ այստեղ։
Եվ մենք նուրը պիտի ճզմենք, որ մի ուրիշ համա տալիս։ Ամենասիրուն կադրը։ Դուք նուրը մի քիչ այստեղից ցակել եք, հա։ Այո։ Ես հիմա եւս անում ենք 4 ցակ, 4 կողմից, եւ սկսում ենք ոսկե գործողությունը։ Պատկերացնում եք փիփերի մեջը անարատ ջուր, սխտոր եւ վրան ուղակի ավելացնում ենք նրան, ինչպես է կոչվում Արխախյան այս հրաշք ուտեստը։ Այս սա կոչվում է փիփերտ, հենց սա փիփերտի ավանդական ձևն է։ Ավանդական ձևն է, այո։ Փիփերտը ուտում են ինչ որ բան ուտելուց հետո, էսի չեն ուտում կշտանալուց հետո։ Դու ես կշտանալու համար։ Դա ապերիտիվ։ Հա, պիտի էսի ինչ որ մի բան ուտես, թեկուզ խորոված կամ ինչ ուտես, էսի հետո են ուտում։ Հետո պիտի, խորովածից հետո, որ լրի օրգանիզմը մաքրի։ Ձեր խաշիլի կողքն է, դուք թանը ավելացրեցիք։ Հա, թանը ու մեջտեղը սոխարածը ձեթով շատ։ Ну, эսի արդեն մեջտեղով ես մի հատ բաթեղ ես բացում, համ նրանից, համ այդ խաշիլից։ Եվ դեսերտի մասին խնդրեմ։ Եվ դեսերտի մասին։ Չկարծեք այսքանով սահմանափակվում ենք։ Այո, սա վերջի շտրիխներն է կոպիտ ասած։ Եվ սա ռեստորանային ձևավորում է։ Օկեյ։ Դուք այսօր հրաշքներ գործեցիք մեզ մոտ տաղավարում։ Էսի անմահություն է կոչվում էս ամենի։ Ինչ, այստեղ ճիշտ պահնա։ Այո։ Անչափ շնորհակալություն աղոհացով ինձ հետ այդ գեղեցիկ ժամանակահատվածը կիսելու համար։ Ձեզ մաղթում եմ, որպեսզի ձեր լուսավորությամբ մեզ դուք ոգևոր եք։ Շնորհակալ եմ շատ, իսկ մենք ցանկանում ենք, որ դուք միշտ լինեք ու սենց լավ բաներ անեք։ Մենք էլ գանք ձեր հետ լավ ժամանակ անցկացնենք, միշտ հաճելի է ձեր միջավայրում գտնվելը։ Շնորհակալություն ձեզ։ Սպարտակ գոհեք մեզանից։ Ու շատ։ Դե, ցինցին, աղոհացը ցող չփակացի ձեր սեղաններից, առողջ եղեք։ Հաջողություն։ Հաջողություն։